Արցախի Հանրապետության մեծարգո նախագահ, պետական այրեր, սրբակիր քույրեր և եղբայրներ, սիրելի ներկաներ, քիչ հետո մենք այստեղ նախ մեր աղոթքը վերառաստված կբարձրացնենք մեր ննջեցյալների հոգու համար և նաև վաղը, որ լրանում է մեկ տարին այդ դժբախտ պատահարի, որ պայթեցվեց և բավականաչափ զոհեր տվեցինք ամեղ նրանց հոգու հիշատակի համար, նաև աղոթքը բարձրացվի, նաև հիմնարկեքը կօրհնվի, այս իմաստով կստեղծվի մի ոգևոր և նյութական կամուրջ մեր անցյալի, ներկայի և ապագայի նկատմամբ։ Մարդու աչքերը, երբ որ լացում են, դա տեսանելի է, բայց երբ որ սիրտն է լացում, դա միայն զգում ես։ Մեր զգացողությունները մեզ տանում են դեպի Արցախի 88 թվականի շարժումը, երբ որ արդյունքում մենք տեսանք լուսավոր, հաղթանակած, պայծառ Արցախ։ Ինչպես Սուրբ գիրքն է ասում, միշտ չէ, որ մենք արժանանում ենք հաղթանակի դափնիի պսակին, այլ նաև արժանանում ենք մեզ պատիվը նսեմացնող փշե պսակին։ Բայց ինչպես անել, որ այդ փշե պսակը հեռանակ հեզանից և նորից վերականգնես հաղթանակի դափնե պսակը։ Քրիստոնեությունը մեզ համար միայն կրոն և հավատք չէ։ Քրիստոնեությունը հավատքով ստեղծված մշակույթ է, խաչքարեր են, գերեզմաններ են, վանքեր ու եկեղեցիններ են։ Քրիստոնեությունը մեզ համար մեր ինքնությունն է, որպես շարժիչ ուժ նա հանդես է գալիս, երբ որ մենք իրապես առաստված կապի մեջ ենք։ Քրիստոնեությունը վերջապես մեր արժանապատվությունն է։ Մեր արժանապատվությունը և համայն հայության խաչը այսօր Արցախն է, որ գերեվարված է։ Մենք տեսիլքներ ենք տեսնում, երազներ ենք ունենում, ցավեր ենք ապրում, ինչպես անել, որ նորից այդ լուսավոր փառքը տեսանելի լինի մեզ համար։ Այդպիսի եղելություն ունեցել ենք մենք, երբ որ քրիստոնյական աշխարհը միակամ էր, երբ որ տերունական խաչը գերավարված էր Պարսկաստանում, քրիստոնյա աշխարհը զգաց, որ իր արժանապատվությունը ընկած է, հավաքվեց, որպեսզի գերությունից ազատի այդ խաչը, և Աստված երևաց թագավորին և ասաց, քո նպատակները բարի են և ես օրհնում եմ այդ պատերազմը։ Այսօր գերությունից ազատելու համար Արցախը, ինքներդ մտածեք, ինչ է պետք, որպեսզի նորից վերականգնի այդ արժանապատվությունը հայի, քրիստոնյայի։ Իմ թիկունքիս կանգնած է երկու դրոշ՝ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության։ Մենք ամեն ինչ պիտի անենք, որպեսզի Արցախի Հանրապետությունը ոչ միայն գոյություն ունենա, այլ նա կարողանա իրապես իր առաքելությունը իրականացնել, տեսանելի լինի, որ միակ երաշխավորը այսօր Արցախի Հանրապետությունն է, որպեսզի նրա ժողովուրդը միայն համախմբված լինի նրա շուրջը և կարողանան իրականացնել այն, ինչ որ իրենց սրտում է մտքում է։ Ուստի ամեն ինչ պիտի անենք, որպեսզի Արցախի Հանրապետությունը Հայաստանում լինի լիարժեք իր օրենսդիր և գործադիր բոլոր կանոններով։ Եվ այս է միայն գեր նպատակը, որպեսզի Արցախը տեսանելի լինի և Սփյուռքի մեր եղբայրների համար և միջազգային բոլոր կառույցների համար։ Խնդրում եմ և հորդորում եմ, մշտապես ձեր սրտում և ձեր մտքում, աղոթեցեք,
որովհետև աղոթքի միջոցով այն զորությունը, որ դու կստանաս, դա անբացատրելի մի զորություն է, որը կկարողանա քեզ ցույց տալ, թե ինչ քայլեր պիտի կատարես, այլապես ուրիշ հենման կետեր մենք չունենք, եթե ունենայինք ավելի հենման կետեր, քան Աստվածը, որ մշտապես եղել է մեր անդավաճան դաշնակիցը, ես կասեի, այո, հենվեք այդ ուրիշ ուժերի վրա, միակ գեր նպատակը, գեր խնդիրը այսօր հենվել մեր սեփական ուժի վրա և հավատալ Աստծո զորությանը, և մենք կարողանանք անհնարինը հնարավոր դարձնել, թող Տերը օրհնի բոլորիս, և շնորհավորում եմ և օրհնում եմ այս նախագիծը, որ Արցախի մեր քույրերն ու եղբայրները և սրտակից Արցախի նկատմամբ մարդիկ կգան այստեղ և կխոնարհվեն և իրենց սրտի խոսքը կուղղեն առաստված, տեսնել, փարվել և ողջունել ու խոնարհվել երկրպագելով մեր տիրոջը, երբ որ մենք կգտնվենք իրապես, ֆիզիկապես Արցախում, թող Տերը օրհնի ամենքիդ այսօր, վաղը և ընդմիշտ։